Ինչպես եմ խոստացել, մենք ուղի եթերում ենք, իմ հյուրն է Անվտանգության կուսակցության նախագահ Գարնիկ Իսահակյանը, Վազես Պարոնյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, մենք անցած շաբաթ հանդիպեցինք և թեման չասեմ, բայց թեմաներից մեկը Սամվել Բաբայանի հայտարարությունն էր, որ դուք այնքան հզոր մարդ եք, կարողացել եք փակել Սամվել Բաբայանի ճանապարհները դեպի Ռուսաստան, դուք արձագանքեցիք այդ հայտարարությանը, ես չգիտեմ, ինչքան հայտնի է, դեռ չեմ բացել։ Դուք ինչ-որ ինֆորմացիա ունեք, բացեք, թե փակեք, թե ձեզ բացարձակ չի հետաքրքրում Սամվել Բաբայանը, կգնա Ռուսաստան, չի գնա Ռուսաստան, եւ ակնհայտ էր, որ այս ամենը կատարվում է նրա համար, որ փորձում է ռևերանսներ դեպի Ռուսաստան, մամուլում, որտեղ հրապարակում եղավ, որ պարոն Բաբայանը ուզում է դառնալ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար։ Գիտեք, ցավալի է, երբ պետական բարձրաստիճան պաշտոնյաններին ինչ-որ բան ասում ես, իրանք ոչ թե դա փորձում են ճշտել այն աղբյուրից, որտեղից կարող են հստակ պատասխանել, այլ լսում են կոնկրետ այն մարդկանց, ում վերաբերյալ, ասենք, տվյալ խոսակցությունները տարածվում են։ Եթե հիշում եք, Արցախում ընտրությունների նախաշեմին նախագահական պարզացրեց, որ երկու կումուտք 10 տարով սահմանապակվել է Սամվել Բաբայանին և ուրեմն Մասիս Մահիրյանինը։ Ցավում եմ, որ այն ժամանակ իշխանությունները չանսացին մեր ասացներին, ես նույնիսկ ասեցի հասցեն, որտեղից կարող են ճշտել, նույնիսկ առաջարկեցի, ես չնայած փոխանցել էի արձերն իրանց այդ փաստաթղթերի կրկնօրինակները, բայց միևնույնն է, երբ որ Մասիս Մահիրյանը պատվիրակության հետ Հայաստանի գնաց Մոսկվա, օդանավակայանում խայտառակ եղավ, որտեղ ցույց տվեցին, 15 ժամ նստեց, մինչև պատվիրակությունը հետ եկավ, իրան հետ վերեցին։ Հա, Մասիս Մահիրյանը հիշում եմ, այո, այո, հիշում եմ։ Նկարները ինձ մտա, ես կարող եմ հրապարակել այդ նկարները ուղարկել նաև ինձ։ Հիմա դու ճակատագրին կարող է արժանանա նաև Սամվել Բաբայանը, որտեղ բարեկամաբար զգուշացնում ենք։ Այո, գիտեք, այդ ոչ թե որտեղ չարախնդում ես, ասում ես, այդ մարդիկ կատարել են գործողություններ, որ սպառնում է Ռուսաստանի Դաշնության անվտանգությանը։ Այդ մանրամասն ինչ խորանանք, ես չեմ կարծում իրանք, բայց ես վերջերս Հայաստանի որոշ լրատվամիջոցներ, հատկապես արևմտյան փողերով սնուցվող, որի շրջանառության մեջ են օրումեջ Սամվել Բաբայանին կանչում են, ուրեմն հերոստա եթեր, որտեղից Սամվել Բաբայանն ասում է քարոզներ կարդալ, բարեկամաբար ընկերաբար խորհուրդ եմ տալիս։ Դուք ինքներդ ձեզ վատություն արել եք, հայրենիքին վատություն մի արեք։ Հավատացեք, որ Սամվել Բաբայանի և Մասիս Մահիրյանի նշանակումը մեկին գործնախարար Արցախի, մեկին անվտանգության խորհրդի քարտուղարը բավականին լուրջ ազդեցություն ունեցավ, որ սեպտեմբերին սկսվեց պատերազմը։ Դա ևս իր մեծագույն ուրեմն ազդեցություն ունեցավ։ Այդ մարդիկ իրենց անձերով վտանգի տակ դրեցին ուրեմն Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, ցավում եմ։ Հիմա էլ ուշացնում եմ, իզուր այդ խոսակցությունները, որ արևմտյան լրատվամիջոցները դες տարածում են, հատկապես ազատություն ռադիոյանը, Համրազանը, Համրազանը կանչում է ու ամբողջ օրը երգը երգում է իր եթերից, հայտնի է ում պատվերն է կատարում։ Ես Սամվելին ընկերաբար, տեսեք, ասում ընկերաբար խորհուրդ եմ տալիս։ Մի, դուք ինքներդ գիտեք, որ ձեր մուտք հարգելափակված է։ Եթե ցանկություն ունեք Ռուսաստանի Դաշնություն գնալու, հետելեմ ձեզ ասեմ, հանրայինորեն դիմեք ինձ, գուցե ես կարողանամ իմ նախկին ընկերների կամ գոլեգաների միջոցով ինչ-որ բան անեմ։ Բայց գիտեք, պետք չի չարաշահել, պետք չի տենց ուրեմն աղիողորմ ցանկություններ, անտակջա խորտի քար, այ եթե պատերազմից հետո ես ծանր իրավիճակում Սամվել Բաբայանը շարունակեր մնա, ես գնալու էի Արցախ իրան աջակցել։ Շարունակել որտեղ մնա։ Այնտեղ որպես անտակջան խորտի քար։ Բայց քանի որ համարեց ինձ ինչ որ պետք էր ստանալ, ստացավ, ինչ որ պետք էր անել, արեց, հիմա դա Հայաստանում սկսեն մուտիլոկեքը։ Եվ ստեղ սկսեն մուտիլոկեքը։ Հաստորեն Մարտիրյան, մենք դες այդ միացի բարականի տևական ժամանակ ես կոնե երբ որ նստացեք, դուք էլ ինչքան ամեն ինչիկ ջանք թափում էին, որ ազատության մեջ հայտնվի։ Ես ասում եմ, ես ընտրություններից առաջ ինչքան բաներ, բայց մեզ շատերը բարեկամաբար բացատրում էին, որ ինքը մեծ ավանտյուրիստ է և միշտ կգտնի ինչ-որ մի բան, ցավոք սրտի դժբախտաբար հիմա այդ ավանտյուրան պլյուս այս դավաճանտականքների քայլերը մեզ արժեցավ հայրենին։ Ես ամեն ինչ կարող էի մտածել, բայց Արցախի հերոսի Իվան Կոչում ստացած մարդը, որ կարող է
Արցախը դարձնել, բայց նույն մարդ Արցախի նախագահի վրա այո կրակում մաքուրց է իրականացնում եւ բարեբախտաբար Արկադի Արշավիրիչ Գուկասյանը եւ Բարոյ ժողովրդականը շուտեցի այո մատ իդեք ասեմ եւ Փարքասու Գուկասյանը կա ողջարող չէ եւ Արցախի առաջին նախագահ հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը երբ ես խնդրում էի իրան որ Սամվել Բաբայանը հիվանդ է իրանքի բաց տոնել աստված մի արասե բանտում մահանա մենք լուրջ խնդիրներ կունենանք ասենք Քոչարյանը ինձ ասեց Գարիկ ջան Ղուկասյանի իր առաջին շրջանակներում ինձ գործուեց մեկ շաբաթում ես մեկ շաբաթ եղել եմ Արցախում այդ ընթացքում բազմաթիվ զրույցներ Արկադի Ղուկասյանի եւ ի պատիվ Արկադի Ղուկասյանի իր մեծահոգությամբ ինքը ընթարացեց եւ ներում շնորհեց հասկանում եք Ոնց է դու այդ բարդը։ Դե հիմա այդ մարդու բնավորությունը, դա մարդկային բնավորության գիծ։ Եվ հիմա տեսեք ինչ խաղերի մեջ է, հա, Նիկոլ Փաշինյանը։ Աստված իրաց են, ես կարծում եմ, ուղղակի ես դեզ գրոզիած եմ ասում։ Երկիրը հանձնվել է ինչ աստված։ Դե հիմա ես իրաց գորե բարեկամաբար խորհուրդ եմ տալի, ձեր քայքայից գործնություն հիմա դադարեցրի։ Էն էլ ազատություն ռադիո կանի ձեռքով, հա, բանով այդ այդ հիմա Թամրազյանը հայտնի ֆիգուր է։ Այո։ Ինձ համար ինքը նորություն չի, ես իրանով զբաղվել եմ խորթային միջան տարիներից։ Մի քանի հոգի կան, որոնցով զբաղվել եմ ցավոք սրտի, հետագայում մեր հատուկ ծառայությունները Հայաստան արդեն անկախ Հայաստանի, այդ ամեն ինչի վրա ուշադրություն չդարձեցին։ Եվ ոմանք այդ մարդկանցից դարձան նույնիսկ արտգործ նախարար։ Հիմա ես չասեմ կոնկրետում մասին է խոսքը, այդ մի խոսքով Թեմաները անցած թեմաներ են, այլևս։ Անցած թեմաներ, բայց իկը փոքր։ Հիմա շարունակում ենք, մենք արդեն բացահայտ է տեղի ունենում երևույթներ, որոնց մասին բացահայտ եւ մեր հատուկ ծառայությունները գիտեն, բայց այդ մարդիկ մեկեք քաղաքականության մեջ մտնում են քաղաքական վերնախավի ներքով։ Այլապես ես վստահ եմ, որ հատուկ ծառայությունները իրանք եւ բայց իրանք իրավասությունից դուրս են, իրանք։ Ես քիչ առաջ չգիտեմ, բտուսում եք թե չէ, պարոն Սաբուլյան։ Խոսում էին նրա մասին, որ հատուկ ծրագիր աշխատեց Հակա Արցախյան, արցախցի հայաստանցի 20 տարի առաջ, 30 տարի առաջ եւ բարեհաջող ավարտին են վարանում։ Ես հիմա չի անդրադառնա այդ թեմային, եթե նորից այս իշխանությունները չթարմացնեն, չասեք դες իշխանության դամուղջի, որտեվ իրենք քարոշչա մեքենաներ ունեն, ինչու են այդեղ քիչ վիրավորներ, ինչու են քիչ զոհեր։ Ես գոնե չեմ ճանաչում արցախցի, դուք եթե շատ ավելի եք մնացել, ավելի շատ եք մնացել, կասեք որ ում խոսում ես, էլ քույրը գործել, եղբայրը գործել, քյանը գործել, այսինքն պարզ է, չէ, եւ հետո ինչպես կարելի է դնել եւ ասել, քանի մարդ են տեղից, քանի ոսիկ դուք պատկերացրեք, մենք հասել ենք ինչի։ Եվ նաեւ դուք են քչերից էիք, որ դեռ մոտավորապես 5 տարի առաջ ահազանգեցիք, որ վտանգավոր բաներ են տեղի ունենում, մարդիկ են մտել Արցախ, որ սա պատահական չի։ Այն այլանդակները, որ այստեղ հայտնվեցին նախագահի դեմ ինչ որ բաներ, հաստորեն այս ցանցը շարունակում էին հոշոտել Արցախը, հիմա խնդիր են փոքր զնացած Արցախի, դրա համար է ինչ գերխնդիր ունեն, թե սրանով զբաղեցնում են եւ ճնշում են ազգային են ամենը, որ կարող է վաղը խանգարել, որ Նիկոլ Փաշինյանը իր վերջին այլանդակի ծորագությունը չդնի եւ վերջնական չհանձնի այս տարածքը։ Հիմա տեսեք, Անժելա ջան, մենք իրավունք ունենայինք այն թեմաները, որ մինչև ընտրությունները քննարկում էինք, ասում էինք, զգուշացնում էինք, շարունակել, եթե ընտրությունները տեղի չունենային։ Բայց եթե ընտրությունները տեղի են ունեցել, եթե մասնակցել են ուժեր, որոնք իմ խորին համոզման պետք է չմասնակցեին, պետք է փողոցը, ես հիշեք ձեր մոտ է, որ փողոցը պիտի թեժ պահենք, փողոցով մենք ընտրություններում պետք է հաղթենք մինչև ընտրությունների օրը եւ այլ եւ այլը, բայց գնացել են ընտրության։ Գնացել են հիմա համայնքային դատարանը, դիմե տեսնենք ինչ կլինի, իսկ այնտեղ գիտեք վտանգավոր բաներ կան, բայց գնացել են, այսինքն լեգիտիմացրել են բոլոր այն ցավոք սրտի բացական երևույթները, որոնք առկա էին եւ որոնց մասին մենք միասին խոսում։ Չի կարող այդպեսի բան, եթե իրենց համար դա լեգիտիմ է, ինչ դու կարծում ես մենք միասին չենք գնալու, են միասին չենք ասելու, բարոյ Սամ։ Անժելա ջան, այսուր են գերիները, միասին գնալու են, նստել են խորհրդարան։ Չգիտեմ։
միասին պիտի համագործակցեն։ Չէ, ես չեմ կարող համագործակցել։ Այդպես, ի՞նչ անշան։ Լավ, Եվրոպարլամենտ են գնում, ընդհանրեն գնացել է Դաշինքից։ Հետո ի՞նչ։ Մեկը պատիվ ունեմ ինձ, մեկը երեք հոգի են բան, իրանք ընդ է պարտավոր են համագործակցել։ Չեմ պարտավոր, այս մարդիկ չկարողանան։ Հիմա դա Դաշինքից մեկը գնացել է, այնտեղ հայտարարում է, որ Հայաստանը ճշնամի երկիր է, Հայաստանը իշխանության են դավաճանները։ Բայց ոչ։ Եթե պիտի հայտարարեն։ Բարև ձեզ։ Բայց չանցնեն, մեր բարեկամներն են իշխանության։ Չեն կարող այդպես բան անել։ Չեն անի, չեն անի։ Ամեն ինչ են կարող, բայց Հուստավյանը բայց ի՞նչ անել ունտեղ։ Չգիտեմ ինչ անել, դիտարկված հարցներ։ Հիմա այդ մարտի ուզեն, չուզեն խորտանուն նստում են, կապչուրի դու դեմ ես քվեարկում, թե կո։ Դու իրա հետ մտնում ես այդ ազգային ժողով, այդ պարլամենտ։ Դա արդեն համագործակցություն է։ Դուք ինչքան ուզում եք ասեք, դիմադիր, դիմադիր, իշխանություն, ոչ իշխանություն։ Վեր, այլևս ես աշխարհում գոյություն ունի խորհրդարաններ, որ խորհրդարան, որտեղ ընդդիմությունը բանը կան եւ դու արդեն իշխանություն ես, Անժելա ջան, դու արդեն լեգիտիմացված իշխանություն ես։ Ցանկացած պատգամավոր, այ մամա ջան, չի կարող լեգիտիմացնել։ Եթե լեգիտիմ չի, հիմա վեր, այս ազգային ժողովը լեգիտիմ է թե չէ։ Ոչ մի ընտրություն, դա լեգիտիմացնի, չի գիտեմ սակալնի, նակալնի չի կարող լեգիտիմացնել մի մարդու, որ տարել է քո երկիրը, կիսեն տվել է ուրիշի։ Դե հիմա դարձել քննարկման առ։ Սպասեք, Աշոտյանի օրինակի հետ համաձայն չեք, քիչ առաջ էլ այդ օրինակը բերեցի, որ ասում է Չիչոլինո էլ աղջիկներին, Չիչոլինո Մարիամ, Չիչոլինո էլ ինչ են Պորնո աստղը իտալացի, որ դրա դարձա պատգամավոր։ Հիմա կարող է գոյությունը մեծ տիկիններ, գրանդ դամաներ, գոյությունը չգիտեմ ինչ է։ Հիմա Չիչոլինան, Չիչոլինոն դարձավ գրանդ դամա, էլի մնաց նույն Պորնո աստղը, չէ՞։ Հիմա այս մարդը ասեք թե գնաց ընտրությամբ անցավ, գնաց խորհրդարան, պատգամավոր աշխատեց։ Հիմա դրանից հետո կարող է ինքը դարձավ գրանդ դամա։ Չէ, ինքը նույնը մնա։ Հիմա նույնը։ Բա ճունի ներողություն, ներողություն։ Գնացել են բացանք իրան։ Հիմա որ գնաց։ Մեկը մասնագիտություն է։ Հա, այն դավաճան չէ։ Այն դավաճան չէ։ Ու քայլականները երկիր տվող չեն, երկիր հազնող չեն։ Ովքեր են օրինակ Հայաստանում։ Մենք միասին։ Չէ, ցանկացած մեկը, որ պատգամավորի մանդատ վերցնում է, ինքը իշխանություն է։ Ճիշտ է, դիմադիր կեցվածքով, բայց իշխանություն է։ Հիմա այդ մանդատը վերցեցի, այն մյուսներ մանդատը վերցրեց, մի հատ կապույտ մազերով աղջիկ, երկուստել այդ նույն մանդատով մտնում եք ազգային ժողով, ունեք նույն իրավունքները, նույն պարտականությունները, նույն ամեն ինչ։ Այսինքն դուք արդեն մտել եք ազգային ժողով, արդեն ընդունել եք, որ դրանց հետ հավասարը հավասարին նստում եք այդ սրահում։ Այլևս բոլորին կեղտերը, որ ունեք դուք իրանց վրա են տարածվում, որ են տիրեն, ձեր վրա են տարածվում։ Չի կարելի բերել նույն արտություն, պարոն Իսագրյան, հիմա դեց այդ տրամապատճառը։ Լավ, նոց եմ կրկնում, Անժելա ջան, հիմա իմ քայլը դավաճան է։ Ամեն ինչա։ Շտամի, դու Շտամու դավաճանի հետ գնացել ես ընտրություն եւ հիմա այդ մեզ նույն սենյակում նստում ես։ Հիմա տեսեք, եւ խորհրդարանում կանդիդություն, եւ խորհրդարանից դուրս։ Այս պայքարն արի չի տանել եւ խորհրդարան օրինակ։ Մենք մեղադրում էինք Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճի, որ խաղերի մեջ է Նիկոլի հետ, եւ ասում էին, ինչի՞ չեն փակում ամբիոնը, ինչի՞ գրողիցոցը չեն ուղարկում։ Վաղը մենք միասին ես նույն ամբիոն ունենք, չէ՞ Վարդես Ագիլա։ Դուք էլ եք։ Վաղը, եթե ես գործողությունները չանի, պատիվ ունեմ Դաշինքը։ Այս գործողությունները չանի Հայաստան Դաշինքը, ասենք դուք պատիվ վերկենանացեք հարգարեք, պարոն վարչապետ, չգիտեմ ինչ չէ։ Յա։ Երկիր վարչապետը։ Մամիկ ինչի՞ ասում։ Չէ, ինչ են ասելու։ Չէ, մեկի չէ։ Էթիկայի հարդաժողով կա, ուրիշ բան ասել։ Էթիկայի հարդաժողով իրա խաղը։ Այո, եթե դավաճանը չփակեն, ցույց չտան, եթե վաղը դեռ չպիտակավորեն դավաճան, SSN-ից վաղը չէ, մենք միասին ես ամբյոնը։ Օ՜, կարող եք անել։ Պատի ունեմ Դաշինքի։ Պարոն Մամեցյանը։ Պարոն դա։ Ո՞վ կա այնտեղ։ Վայ Հակոբյանը, Իշխան Սաղաթելյանը։ Ինչ են դալեն հիմա գրավեն։ Բանը ամբիոնը ու թույլ չտան, որ վարչապետը ես ասում եմ, որ ասել դու հայրենիք հանձնել։ Այո, իհարկե։ Քանդ երբ որ բանը Անժելա, Անժելա։ Չէ, եթե չեն անի, մենք միասին էս ամբիոնը օգտագործել ենք։ Չէ։ Եկեք սենց։ Հիմա ինձ համար թիվ 1 խնդիր կա։ Ինձ համար հիմա բացարձակ կապ չունի ով է երկրի իշխանություն, ով են դիմություն։ Այսօր խնդիր կա փրկել Արցախի մնացած մասը եւ Հայաստանը փրկել։ Այո։ Հիմա ինձ համար առաջնային է այսօր դա է։ Եթե դրա համար ժամանակին Հրայր Մարուխյանն էր ասում եւ Սատանայի հետ էլ համագործակցության անհրաժեշտություն լինի, այո, համագործակցելու եմ,
որպեսզի փրկեմ Հայաստանը եւ Արցախը։ Չէ, Սատանան դեռ ոչ մեկի դեռ լավ տեղ չի տարել։ Այդ ձևական, այդ դեմագոգիկ ինչ որ մի հատ է մեջ բերում մի արեք, եթե պետք է Սատանա ել։ Էս Սատանա ել։ Այսինքն Սատանան արդեն տվել է։ Դուք հույս ունեք Սատանան ինչ որ բան կպահի։ Հիմա չէ որ հասնեք այն բանը, որ մենք կարող ենք իրենց հետ համագործակցել։ Այո, լա, հիմա դու համագործակցում ես այդ իշխանը։ Չեմ համագործակցում։ Դու օգտվում ես դատվամիջոցի։ Ես չեմ։ Այդ դատվամիջոցը։ Այսինքն դու ասա, դու անժան այսօր օդ ես շնչում։ Դա նշանակում է դու համագործակցել։ Բարոն Իսաբելյան, դու հաց եք ուտում։ Այո։ Բարև ձեզ։ Բայց հիմա եթե իմ երկրի, ներողություն, իմ երկրի ճակատագիրը դրված է Սեղան։ Եվ այդ ճակատագիրը կարող է իսպար Հայաստանը վերանալ։ Կամ հնարավոր է որ քո միջոցով, իմ միջոցով օրինակ, կամ ձեր միջոցով, ձեր չգիտեմ ինչ գործարքի միջոցով իշխանությունների հետ փրկեք Հայաստանը կործանումից։ Որն է կընտրելու, որ Հայաստանը կործանվի, թե ավել լավ է գնա կետ նույն իշխանությունների։ Ոչ, այս ի՞նչ թատրոն է, այս իշխանությունը արդեն ապացուցել է, որևէ եզր չկա։ Այս իշխանությունը ապացուցել է, որ եկել է դավաճանելու երկրի։ Բայց հիմա սիրա է գնացել ընտրության։ Ես իմ մասին եմ խոսում եւ ասում եմ, ես հրաման եմ։ Տրվելու է եւ նայ։ Չէ, տեղամաս գնացել է։ Այո։ Քվեարկություն կատարել։ Այո։ Մասնակցել եք այդ ամեն ինչ։ Լավ է, մարե, մասնակցել եմ, որ իրան դուրս շփրտեմ։ Չի ստացել շարունակել իրան պայքարել, որ նորից դուրս շփրտեմ։ Այդ ոչ թե ձեր նման ասել, իշխանություն է համագործել։ Դուք ասում եք։ Հիմա ուզես դուք վախեին գնա Մոսկվա գնում։ Ներեգություն, դուք ասում եք։ Չէ, այսօր է գնացել։ Չէ, բան մի չէ, դուք ասում եք։ Չէ, այսօր է Մոսկվա։ Պաշինյանը պետք է գերեզման դագաղ չունենա։ Հիմա ասում եք համա դեր։ Ասում եք պետք է ընդհանրապես գերեզման չունենա։ Այսինքն ո՞նց եկել է այդ ճանապարհը։ Ներեգություն, ներեգություն, ներեգություն։ Ինչ ճանապարհով եկել է, այդ ճանապարհով պետք է գնա։ Եվ դրա համար ես կոնկրետ ես։ Հա։ 17 ուսակցությունների շրջանակներում, մեր հայ մեծ քաղաքական հայրերի այդ անձնական շփումներում աղաչել, խնդրել, բաղադրել է, որ ճանապարհը միայն սա է, փողոց։ Մենք եթե փողոցից անցանք ձեր ասած համանդրական օրենքների ճանապարհով, դա իրոք ճանապարհն է։ Հիմա ներողություն, համանդրական ճանապարհն է, դուք էլ եք չեն դիմա դեր ձեր ճանապարհը։ Այդ ինը էսի չանը։ Ոչ, ներողություն։ Ձեզ հազարավոր հավատացող մարդիկ կա։ Հետո ի՞նչ կապ ունի հազար։ Ոչ, ի՞նչ կապ։ Չէ, ի՞նչ են ասում այդ հազարավոր հավատացողները։ Դե ի՞նչ, այլ ասում է Գարնիկ ջան, կողք։ Չէ, ի՞նչ են, հա կողք քսեն, որտեղ էին կողք քսեն։ Ո՞նց որտեղ էին կողք։ Օթի մեջ են ասում։ Ինձ որ տանում են բանկ, կողք քսեն։ Ես որ հետարե կորվա հացի խնդիր եմ ունենում, կողք քսեն։ Ներողություն, ներողություն, որ դուք հիմա ասում եք։ Հիմա դուք ասում եք, օրինակ ենթադրենք, ենթադրենք, ես գրավ ես իշխանությունների դեմ պայքարի, ավտոմատը վերցնեմ, սաղի խփել, գիրոմը, սաղի խփել, սաղին գնդակահարել, օրինակի համար։ Իշխանության կան ովքեր, ովքեր որ այսօր համագործակցում են Նիկոլ Փաշինյանի հետ, ինձ ինչ կանեն, առաջին իրանք ինձ բանտ կուղարկեն պտելու։ Ինձ կը մեղադրեն, որ ես տերորիստ եմ, ես հանցագործ եմ, ես մարդասպան եմ։ Դրա համար։ Հիմա դես, դրա համար, դրա համար։ Այն մարդու հետ համագործակցել, ով պիտի գերեզման չունենան եւ ում կարելի համատեք Սատանայի հետ։ Դրա համար ես առաջարկում եի, ասում եի, մեկ է դու գնալու եք ընտրությունների եւ ծախսելու եք միլիոնավոր ռեսուրս, միլիոնավոր դոլարներ։ Այդ ռեսուրսը դրեք ստեղ, ժողովրդական ապստամբություն անեն։ Երբ հիմա չեն արել, ես այդ փող չունեմ։ Այդ հիմա ես գնա, միրոպե, միրոպե։ Ես գնա, ես գնա։ Դավաճանի հետ Թուրքիա։ Ներողություն, լավ էլի անցել։ Դեմա դա դեմ չի։ Հիմա դժանդ եմ գնա։ Չի, չի, ներողություն։ Դժանդ եմ ես հիմա զենք պիտի առնեմ։ Գրամ ինչ որ մարդկանց խփե, որ ուրիշ մարդիկ վայելեն։ Այդ էլ է։ Թե հայրենիքը։ Այսինքն Իսաբելյան ջան, երկիրը գնում է, ես մարդի մտածեմ։ Ուր է գնում է երկիրը։ Գնալու մասնակցում են բոլորը։ Թուրքի գիրքը։ Եթե դրա համար ես քեզ ասում եմ, եթե ես կարող եմ համագործակցել Սատանայի հետ, այո, ցույց տամ, որ երկիրը գնա Թուրքի գիրքը։ Մարդ ասում ես, դա նույն բանն է, մարդը երկիրը տվել է Թուրքա, ես Թուրքի հետ կփայքարեմ Թուրքի դեմ։ Բայց եթե բոլորը իր հետ համագործակցում են, բոլորը չեն ասում։ Ինձանից ինչի՞ կուզում։ Բոլորը պայքարվեն, ես ուզում եմ, որ ոչ թե դուք ասել եք, ինքը գերեզման պիտի չունենա, ես իր դեմ պայքարելու եմ։ Հիմա դեմագոգիա չլինի, Սատանայի հետ կալի։ Ես պայքարեմ, որ ի՞նչ տեղի ունենա։ Որ երկիրը գոնե փորձեք միասին պայքարել, որ ես պայքարեմ, որ ի՞նչ տեղի ունենա։ Չտա։ Որ ի՞նչ տեղի ունենա։ Որ դուք Սատանան շարունակի տալ երկիրը։ Լավ, եթե դու ինքդ էիր ասում, 3 տարի լուրումուջ մնացածները Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցությունները հիմա բոլոր ցուցակներում կան, չէ՞։ Պայքարողները ուր են։ Ուր է Բենուա Հարությունյանը։ Դե դուք այն օրը ասեցիք այդ հարցը։ Չէ, ասում եմ։ Բենուա Հարությունյանը իր կյանքը տվեց հանուն որոշ մարդկանց։
իրա կյանքը։ Ես հույս ունեմ, ես այդ բարբուն օգնեցի, օժանդակեցի, ընդ որում համագործակցելով Արցախում գործող իշխանությունների հետ մենուայի կյանքը փրկեցի։ Ընդ որ ես եմ դարել, դուք եք արել, բայց ես կոնկրետ համագործակցությամբ այդ իշխանությունների հետ մենուայի կյանքը փրկել եմ։ Հիմա մենուան որտեղ է, նրանք ովքեր Նիկոլի հետ համագործակցել են, ինչ որ պայից դեղացել, հեռացել են։ Հիմա ո՞նց են իրաց ազգացել։ Այ հիմա դու ինձ ասում ես։ Ես էլ ասեմ մեկ անգամ բառ չէ, ես կարող եմ պայքարել անուն հայրենիքի այլ։ Ոչ թե անուն ինչ որ անձեի։ Այո, դա եմ ասում։ Հիմա ասում եմ, եթե անուն հայրենիքի, եթե անուն հայրենիքի, պետք է համագործակցել ինչ որ մարդկանց։ Էրդողան եթե ՉԲ-ի հետ, սա եթե հիմա ամփոփենք, որ Իսագուլյանն ասում է, եթե ան հայրենիքի պետք է այս Էրդողանի հետ, հա՞։ Այո, այո։ Այն Էրդողանը, որ եկեք ու վիզա կտրել, հա՞, այն Ալիևը, որ կո վիզա շարունակում է կտրել, այն որ կո ցեղասպանության դուռը Նիկոլը բացել, հա՞, ես կարող եմ անուն հայրենիքի իրաց հետ խաղալ։ Այո, անուն հայրենիքի պատմության, բաբու։ Այդ ինչ է։ Կարող ես գնա։ Մեկը կլաս եք ասես չի ասում։ Լավ է։ Իսագուլյան շատ ճիշտ բան ասում։ Իսագուլյանի ասածները աղավաղել չի։ Այսօր մեր պայքար անուն Արցախի ու Հայաստանի կրծքից։ Եվ եթե անուն դրա անհրաժեշտ է, ցանկացած որևէ մեկի հետ համագործակցել, եւ այդ համագործակցությունը կօգնի, որ դու փրկես, այո, ես այդ համագործակցությանը պատրաստ եմ։ Ում հետ, Սատանայի։ Ցանկացած դու կներ ես։ Մարդը չէ, Անժելայի հետ։ Շտապելու։ Մարդը հայտարարում է։ Ես բարակայում։ Գերեզմա չունենա, այսօր իսպանուսելուց ես կհայտարարեմ։ Այո, ես որովհետեւ ես տեսա, որ քաղաքական ուժերը բոլոր Եվ որ ես իրանց ասում եմ, մի գնացեք ընտրության։ Այդ ռեսուրսները, որ ունեք, դրեք փողոցով իշխանությունը, փողոցով եկածին փողոցով էլ ուղարկենք։ Իմ խնդրանքները իրանք առամարեցին, ասացին, որ չէ, մենք գնում ենք համանդրական ճանապարհով, համանդրական ճանապարհով մենք ունենք այլի ճունեն։ Հիմա իմ համար այլևս։ Իմ համար այլևս։ Խնդիրը Հայաստանի ու Արցախի մնացած մասն է։ Այո, ուրեմն անուն էլ դժգոհություն, ոչ մի երեք ծախած, այսօր ազգային ժողով գնացած, Հայաստան դաշին կլինի, պատիվ ունեմ դաշին կլինի, անդամներ կնեն, իրենց առաջնորդներ կլեն, ոչ մեկի սխալ, ճիշտ, ազգային, ապազգային ոչ մի քայլ, ինչ չի կարող մղել նրան, որ ես գնամ Թուրքի հետ գործարքի գնացած տականքի հետ համագործակցության։ Հիմա դուք ասում եք, քանի որ ընդեմ սխալ են ները, հա, բայց հիմա համագործակցում են բոլորը։ Իրանց խնդրեմնա, դա ձեզ տիպումը որ դուք դուք եք հիմա համագործակցում։ Դու գնացել եք ընտրության։ Այ քեզ դեմոգոգիա։ Դուք հիմա ասում եք, քանի որ դրանք ընտրության գնացել է։ Ասում եք, դուք քանի որ նրանք սխալ են արա, ես շատ ավելի խայտառակ սխալ բաներ։ Թուրքի հետ համագործակցում։ Բավարարում եք իմ ասածը, Անժելա ջան։ Ես ուրիշ բան եմ ասում։ Դուք իմ ասածը անտա թուր։ Բայց ի՞նչ ասես։ Հիմա թուրք կա, որ շատ հայերից 1000 անգամ ավելի լավն է։ Հիմա թուրքեր կան, որ շատ հայերից 1000 անգամ ավելի լավն է։ Որտեղ թուրքցածը, ուղղմած դերս ասում եմ, բալես, իշխի։ Թուրքը ավելի լավն է, քան թուրքցածը։ Իմ տատու պապերը ասում են, որ թուրքի լավը չի լինում, որտեղ ցեղասպանությունը, դեսե Ձեր տատու պապերը չի լինում, որ թուրքը լավն է։ Բայց եթե դուք հիմա գնացել եք թուրքցածների հետ համագործակցա, ինձանից բան մի պահանջեք։ Ինձ ասում եք գնալ, ինձանից բան ասեմ, մեկը ես եմ, որ մենուային պաշտպանում եմ, կներեք, մենու հարությունը պատերազմից հետո ծապտուն չի անում։ Հիմա ես ամենից ասեմ, մենու խոսի։ Չի խոսա, բայց չի խոսա, ու համար խոսա։ Իրա երեխեքի համար։ Իրա երեխեքի համար ինք արխային խոսում էլ է, որտեղ անում։ Դիկա, քո տաղավորում։ Այսինքն ամբողջովին։ Չի Անժելա։ Մենու ուրես, մենորս, մենուն չկա։ Չի համար դիկա ստեղ։ Չգիտեմ, ի՞նչ չկա։ Ինքը խոսա, չես դու շատ է խոսա։ Ինչա տեղի ունեցել։ Մենուա խոսի, հասկանա ի՞նչա տեղի ունեցել։ Ինքը լավ զգացել է, հասկացել է ի՞նչ է տեղի ունենում։ Դու ասում ես, ասում ես պատրաստ եմ ծա այդ Ցանկացածի։ Ցանկացածի։ Թողի դիկա կարող է։ Ցանկացածի հետ։ Ցանկացածի, այս դեպքում չգիտեմ։ Ցանկացածի, որովհետև ընկերներ, դուք երկիրը տանում եք հիմա կորցանման։ Չգնայիք ընտրության։ Չէ, գնայի։ Հիմա եղած փաստի հետ դու բան եք անում։ Հիմա փաստը եթե դա չի արդարացնում։ Եթե ընդդիմության սկանը չի արդարացնում։ Անժելա, դու ի՞նչ ես ասում։ Անիստագրան ընդդիմության սկանը։ Չէ, բոլորը գնացել են համագործակցություն։ Բոլորը չեն գնում։ Բայց դուք էշեք շարունակեք ձեր պայքարը։ Բոլորը չեն գնում։ Ու համար ու համար է շարունակում։ Դե դի շարունակեք գնացեք Նիկոլի հետ համագործակցեք։ Բարի բարի։ Ես պայքարում եմ իշխոր մարդիկ միլիոնատեր են դառնում։ Ես պայքարում եմ իշխոր մարդիկ։ Ենթական կարայի Կարությունյանի հետ։
Տականչի նորմալ նախագահի հարցը նախագահ։ Միաթե մենք այդքան միլիարդներ որտեղ իրան, այդ ոնց առավ ամբողջը։ Այդ հարցը տվեք բոլորին։ Դուք էիք։ Այդ հարցը տվեք բոլորին։ Տալիս եմ իմ բարեկամ։ Այո, որ բոլորին կտա։ Տալիս եմ։ Այո, բոլորին կտա։ Անժելա, հարկավոր է հասկանալ բան, ամեն պատմական շրջան իր գործելու ոճը, ձևը ունի։ Պատերազմի ժամանակ, եթե դու հարսանիք ես անում, նշանում է դու չես հասկանում ինչ է տեղի ունենում։ Եթե հարսանիքի ժամանակ սկսում ես պատերազմը արել, այդ մարդկանց կեփ ուրախությունը փչացնի։ Հիմա ախպեր գնացել են ընտրության։ Ժողովուրդը այս ընտրությունն է կատարել։ Պետք է չգնալ, չլեգիտիմացնել այն ամեն ինչ տեղի ունեցել։ Գնացել լեգիտիմացրել են։ Հիմա դուք լեգիտիմացրել եք։ Ինձ ասեք գարի, դու հակասահմանադրական, հակաօրինական ճանապարհով, քո պայքարը թող թե քեզ տանեն բանտ նստածեն, թող քեզ գնդակահարեն։ Ես Սարգսյանը սխալ է, ի՞նչ պատեմ ու։ Սեր Սարգսյանը սխալ է, պարոն Վանեցյանը սխալ է, պարոն Էրդողանը, ես վաղը գնում եմ Էրդողանի հետ։ Սեր Սարգսյանը իմիջանում դրա սխալ չի մայր։ Սեր Սարգսյանը ստիպված։ Ստիպված գնացել դուք։ Ալիևի հետ ոչ մի տարբերություն չկա։ Ալիևի գիրը երկիրը շենացնում է այս մարդը։ Այն երկիրը փրկության։ Այո։ Այդ մարդը գնաց։ Այդպես դեք եթե դաշնակցուն եք, ասեց հանուն երկրի ժողովրդի գնում եմ Նիկոլի հետ համագործակցան, առը ստացան։ Այդպես Ծառուկյանն էլ ասեց գնում եք դուք էլ հիմա գնում եք ի՞նչ անապատ։ Դու ձայնումն եք տվել։ Ե։ Այս ընտրությունների։ Ինչ գախնի ընտրության, ձեզ ինչ ու՞մ եմ։ Ինչի Հայաստան դաշինի, չէ՞։ Ձեզ ինչ ու՞մ եմ տվել։ Բա որ ինձի, բա հայ սատանայի հետ եք համագործակցել։ Ինչու՞։ Չգիտեմ։ Այսինքն ես գնացել եմ։ Բա ես սատանայի եք տվել։ Ինչ է, բախեր, ես բարձ եմ ասում։ Պրիմիտիվ մանիպուլյացիաներ եք։ Ես ունեմ շատ բարձ ասում եմ։ Ես ասում եմ, եթե այսօր մենք ասում ենք դաշնակցությունը այլանդակությունը արել, գնացել է, համագործակցել է Նիկոլի հետ, բարգավաճ Հայաստանը գնացել ձայն է տվել, հարաբերական կուսակցությունի գնացել է սատանայի հետ, սատանայի հետ համագործակցել։ Չի, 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 ասեցին հանուն ժողովուրդը։ Հիմա դատարանները պիտի աշխատեն։ Հիմա դատարանները պիտի աշխատեն, թե չաշխատեն։ Դատարանները պիտի աշխատեն, թե չէ։ Ձեր առաջարկը, որ ասում եք, դատարանները պիտի աշխատեն, թե չէ։ Չգիտեմ, հիմա օրինակ հիմա սահմանադրական դատարանը պիտի քննի այդ գործը, թե չէ։ Այդ դժվար է համագործակցել իշխանությունների հետ։ Իսկ բոլորը այսօր համագործակցում են իշխանությունների հետ։ Բոլորը անխտիր։ Չկա Կապիտուլյան Դավաճանի հետ ոչ մի նոր մարդ չի համագործակցել։ Լավ էլի։ Կապիտուլյան Դավաճանի հետ։ Ես չեմ ասում են Արայիկի ոչ մի դիջեյ չի գործում։ Ինչի՞ է մեր ժողովրդին խաբում։ Չեն խաբում քո ժողովուրդը։ Քանի է ժողովուրդը։ Խաբել է ձեր ժողովուրդը։ Ես կարծես մենք չեն խաբում, ապա ժողովուրդ ջան։ Հա։ Արդեն եթե դու մտել ես խորհրդարան, իրա չես կարող չհամագործակցես։ Արդեն հիմա համագործակցու եք Նիկոլի։ Չես կարող չհամագործակցես։ Համագործակցու եք, թե նոր եք պատրաստվում։ Ես մեծապես սիրով կհամագործակցեմ։ Որտեւ ես հասկացա հիմա փրկություն Հայաստանը պետք է փրկի։ Եթե դա հնարավոր է։ Հայաստանի քերքեն կուշտանք Նիկոլին, որ մնացած Հայաստանը ծրագրի տա։ Բա ի՞նչ անեն։ Թող, թող, թողեն դեզ ուժերը, որոնց շատ խելացի առաջարկներ էր արվում։ Ում ուշտանք, ո՞նց անենք չարհամարեի։ Չարհամարեի։ Դա չի արդարացնում։ Հիմա դուք դա չի արդարացնում։ Ո՞վ է համագործակցել։ Մերոնք ո՞նց։ Երկիր համար։ Ես ուզում եմ շփվել։ Լավ, եկեք կարող ենք ամփոփել, պարոն Իսագուլյանը ստափվել է եւ այլևս որոշել է Եթե ձեր մեկնաբանությունն է։ Ընդհակառակ Անժելան էլ է ստափվել եւ որոշել է համագործակցել ու մեն ունեք իմա դուք ու՞մ եք համագործակցել։ Ձեզ է թվում։ Ձեզ է թվում։ Չէ, Անժելա ջան։ Ձեզ է թվում։ Ռեալ դաշտի վրա քաղաք կա, աշխատել ուրիշ բան։ Ես նորից եմ ասում, հիմա բոլորը գնացին համագործակցության, բոլորը։ Չեն գնացել վեր։ Հիմա ես մարդկանց անուններ տա, որոնք ոչ թե 2 տարի, 3 տարի Նիկոլի հետ Եվ այդ նույն ժամանակ ստանում էին արևմտյան գրանտներ, հայտնվեցին ցուցակներում, հիմա հայտնվել են պարլամենտում, իրանք իբրև հիմա չեն համագործակցում, հա Նիկոլի հետ։ Քերուս կնգա հետ է համագործակցում։ Ես ասեմ, ուզում եք համագործակցել բարի վայելում։ Այսինքն չէ։ Ես բոլոր փաստակները բերեցի, որ դա վաճառք է։ Ոչ մի փաստակ դեր չի բերել։ Թուրք կապիտուլանտի հետ, եթե մեկը պատրաստ է համագործակցել, բարի վայելում, ես ավել բան չկա։ Եթե դու հարցը դնում ես հանուն փրկության։ Ինչ փրկություն ես մարդ, եկեք դասնում ես, ի՞նչ փրկություն։ Հարցում եմ, հետո չգնայիք ընտրության արա։ Դուք ինչ։ Վարչապետ չընտրի։ Դուք ինչ եք գնում։ Դուք ինչ եք գնում։ Դասը կուզում եմ գնամ Նիկոլի հետ։ Արդեն ընտրությունից հետո ի՞նչ եք ուզում։ Ինչ եք ուզում։ Չգնայիք համակարգը։ Չգնայիք։ Ինչ եք գնում։ Չգնայիք։ Կանչեք այն մարդկանց, ովքեր որ գնացել են այդ համագործակցությանը, այ իրաց հարցերը տվեք, ասեք ինչու եք գնացել։
Եվ որ ասում էին, չի կարելի, այդ մարդը իրավունք չունի մնա պաշտոնակատար, դուք իր հետ գնա։ Դա չի արդարացում, դա շամու հետ չեն գնում համագործակցության։ Շամու, բոլորը գնացի։ Հիմա տեսեք իրանց ինչ է պետք։ Ասում են, չէ, նորից դու, Անժելա, Մենուան, Գևորգը։ Ես իրանց համար չեմ։ Մյուսները, կռիվ տվեք։ Եկել վայելեք արտասահմանյան ուղեգրերով իմ քայլականների հետ գնան եվրոպական ռեստորաններում հաց ու ես իմ կռիվն եմ տալ, իմ երկրի կռիվը։ Ես իրանց համար եմ տալ։ Դե վերջ։ Դու ոչ մեկը դին նման։ Ես ես չեմ տեսնում դավաճան։ Օրինակ ես այսօր կոնկրետ գործ եմ անում։ Ես Թուրքի հետ ես եմ չեմ տեսնում։ Դու Թուրքի հետ, Էրդողանի հետ, Ալիևի հետ, Նիկոլի հետ տեսնում եք։ Դու ասացի դուք ասեք։ Լավ, էլի մի չի կարելի, որ երբ որ լրագրողը սկսում է աղավաղել բոլորը, այդ դուք ասում եք, ես չեմ ուզում ձեր հետ այդ թեմայով ընդհանրապես խոսվամ։ Ում հետ եք համագործում։ Ես ասում եմ, բոլորը համագործակցում են Նիկոլի հետ։ Դուք այդ հարցը թողած, այդ ասում եք, այ դու բանը, այո, ես հանում Հայաստանի փրկության բանը։ Հիմա տեսեք, մեր օրտատերը գրում է, փաստացի Իսա Գուլյանը բառացի ասում է Նիկոլը թողնա, որ փրկվեք։ Ճիշտ է ասում։ Այո։ Էդպեսի եզրակացության եք, ձեր խոսքերից մարդը դա խմար է, եթե դեն եզրակացության եք, մտածողություն չունի, որտեղ եթե ինքը մի կոպեկի խելք ունենար, հասկանար մի բան, բարձ բան, որ Իսա Գուլյանը 3 տարի հեղափոխությունից սկսած առաջին ու մինչև հիմա Նիկոլի շատ լավ հաջողեց ընդդիմությանը պարակտել։ Ընդդիմությանը երբ պարակտեց, երբ որ առաջարկեց իր այդ գնալ ընդդիմության, բոլորը գնացին։ Բազելով։ Ոկաբոբի։ Դուք դա գիտակցում եք եւ ավելի։ Ես ասում եի՝ մի գնացեք։ Իրա գնացը համագործակցել է։ Հիմա, հիմա։ Բայց այսինքն մի հատ պարակտվելնա, մի հատ Իսա Գուլյանն եկավ ասում է Նիկոլը։ Իսա Գուլյանը պարակտում է։ Իսա Գուլյանը իմ ասում է, գնացել եք այդ համագործակցությանը։ Ձեր խնդիրը հիմա Հայաստանի ու Արցախի փրկությունն է։ Եթե չկարողացաք դա անել, դուք ավելի դավաճանեք, քան Նիկոլը։ Դուք ավելի թշնամի եք այս պետությանը, քան Նիկոլը։ Ով ովքեր որ գնացել են համագործակցության։ Բա, բրավո ձեզ։ Այսինքն ինչ որ մեկին այս երկրում կարելի է Նիկոլի հետ համեմատել։ Ինչը։ Ինչ որ մեկին կարելի է պատմության մեջ կամ այս երկրում համեմատել Նիկոլի հետ, երկիր տված հանդիպում։ Ինչ որ դելա բան։ Ինքն այսօր մեկը այլևս հայրաստորագրած թուղթը։ Քիեք բոլորը դրան ցնկաչով ասում ես իշ լավ թուղթ է։ Պարզեք, որ այդ թուղթը նոյեմբերի 9-ի ստորագրած։ Մենք չենք ընդունում, մենք գալու ենք այդ թուղթը վերացնենք։ Դա ասեք։ Ի՞նչ ասեմ։ Ասեք դա։ Դեն ասում եք, ասեք, դուք ասեք։ Ես ասել եմ։ Այսու ասել եք, ի՞նչ եք ուզում, բա որ ասել եք։ Ես ասում եմ։ Բա ուրիշ ինչ ասել եք։ Այլանդակ, այլանդակ բան ա արել Նիկոլը։ Ախենում է։ Չէ, չէ, մի, սպասեք, հարցիս պատասխանեք։ Այլանդակ բան ա արել Նիկոլը։ Այո, շատ այլ։ Բա չի գնում այդ Թայլանդակի հետ հիմա համագործակցել։ Որովհետև բոլորը գնացել են իր վերջին դերակատարությունը։ Բոլորը ստորել։ Հիմա դես, բոլորը Իսա Գուլյանն ասա, բոլորը ստորել։ Անժելա, դու ես գնացել, ամբողջ վատը հետ է, որ բոլորը գնացել են։ Հայաստանում հաց եմ ուտում։ Որը բոլորը գնացել են, հա։ Բոլորը գնացել են, դա թաքցնում են։ Ես պարզ եմ ասում։ Եթե Հայաստանի ու Արցախի փրկության համար անհրաժեշտ կլի կյանք տալ, անհրաժեշտ կլի համագործակցել ցանկացած մեկի հետ, այո, ես պատրաստ եմ։ Ես պատրաստ եմ։ Արո, կարող ենք ամփոփել պարոն Իսա Գուլյան։ Պարոն Իսա Գուլյանը հայտարարում է, այսքան ժամանակ պիտակավորել է, ասել է պիտի գերեզման չունենա Նիկոլը, դավաճան, հողատու, տականք, կապիտուլանտ Նիկոլի հետ, քանի որ կան մարդիկ ուժեր, որ համագործակցել, ես էլ եմ համագործակցելու, ես էլ եմ գնում Նիկոլի հետ համագործակցելու։ Նիկոլ Թուր դավաճանի հետ գնում է պարոն Իսա Գուլյանը համագործակցան։ Դուք հասկանում եք ինչ եք անում։ Ի տարբերություն բոլորի, տարբերություն բոլորի։ Որ տվեք Նիկոլ։ Անժելա Թովմասյանի, բոլոր բոլորին։ Անժելան էլ գնացել է քվեարկության, համագործակցել է Նիկոլի հետ։ Անժելան Հայաստանի։ Ներո՞ւ գրացել ես ընդդուք։ Հասկանեք, Անժելան Հայաստանի օդը շփում է։ Միջև ընտրությունների օրը ասել եմ, չի կարելի գնալ Նիկոլի հետ համագործակցության։ Չի կարելի լեգիտիմացնել իր կատարած հանցանքները։ Բոլորը գնացել են։ Դա սիրով արել է։ Հիմա նորից ասում եմ, գիտես ինչ։ Հեսա մի չէ, դու Զարուհին է, չէ՞։ Տեսեք, հիմա Զարուհի դու, Գարդի դու, Մենուա դու, Գևորգ դու։ Անա հիշեցել է, ասա, պարոն Իսա Գուլյան, դուք չէիք ասում, որ դրան սպանողը հերոս է, Նիկոլի սպանողը հերոս է։ Էդ ի՞նչ պատահեց ձեր հետ։ Ես դες բան չեմ ասել, Նիկոլին սպանողը հերոս է։ Հիմա ասում է, որ քանի որ չի մեզ։ Ես գնում եմ։ Ես ի՞նչ բան եմ ասել։ Պետք է ես չեմ ասել Նիկոլին սպանողը հերոս է, պետք է ասեմ, բարդը պրովոկատոր է։ Ինչ եք ասել, ասեք Նիկոլին գնաց։ Դա մինչև ընտրությունները։ Դա մինչև ընտրությունները։ Ցավոք սրտի միջև ընտրությունները բոլորը գնացին ծածուկ
համագործակցեցին Նիկոլ Փաշինյանի հետ։ Չկա այդպեսի։ Համագործակցությունը։ Ես տան ազնիվ մարդիկ, որ պայքարել են եւ այն մարդիկ, որ ես մի հատ ազնիվ մարդիկ եմ քները։ Ես համագործակցել եմ, գնացեք մտածեք ինչ եք ասում։ Դեն էլ հիմա որպեսզի կռիվ չգնի ասմե բանի դաշտը, ես այս ընդդիմությունը կնայեմ, առաջի ազգային ժողովի նիստերը կտեսնեմ ոնց են ընթանում։ 100-ը կտեսնեմ իրանք իրանց ոչ էլ բաո, որից հետո ես ինքս կորոշեմ թե իմ պայքարի ձևը ոնց է լինելու։ Իսկ հիմա ես բոլորին կոչ եմ անում, հանուր Արցախի ու Հայաստանի փրկության, համագործակցեք իրար հետ։ Եվ մենք ձեր պայքարը պարլամենտում, այն որ կտեսնեն, քանի որ տարբերություն չկա Հայաստանի իշխանության Էրդողան եւ Ալիևի միջեւ, կարող ենք ամփոփել, ասել որ պարոն Իսագուլյան ասում է, դες համագործակցեք Էրդողանի հետ, Ալիևի հետ, կա տարբերություն։ Որն է տարբերություն Իսագուլյան։ Այն մարդիկ գոնե իրանց հայրենիքը մեծացրել են։ Դու ես մարդը իսկ հայրենիքը ի տարբերություն։ Փոքրաց հայրենիքը փոքրաց։ Ի տարբերություն շատերի ես ազգային։ 10000-ի դա։ Ես կարող մարդու հետ դուք ասում եք համագործակցել։ Ով է արել, ով է արել, ով է արել, ոչ անժելա, վախենում եք, այդ որովհետև քիչ ճանաչում եք, վախենում եք ճշմարտության, Սարուհի փոստաճանաչում, անժելա, վախենում եք ճշմարտության, անժելա, վախենում եք, ամենաշատ